Պատժնամու եք քաղաքության դարաշրջան բացել է։ Ստացվում է քաղաքության դարաշրջան բացել։ Դիմակները դրեք եմ ճանապարհը։ Դուք ինչու՞ չեք կրում դիմակ։ Ես արել որ հասկանաք թե տղաները ինչ վիճակում են եղել Սյունիքում։ Ես տղաների վիճակը գիտեմ։ Դու գնա Վարշավայ։ Որտե՞ղ։ Պարոն Քոչարյան։ Շարքեցի։ Մի ամերջացեք, կարեք ոսը գետրի դիմակ։ Մի գորալ Երեք դիք հետ վերելու մասին էինք խոսել։ Պաշտպանության նախարարությունը երկու օրինագետիկ օրենքի մասին է խոսում։ Այդ հակասական հայտարարությունը Սպասեք պաշտոնական բոլոր հայտարարությունները հետո կլինեն։ Երեք հոսել էին հակասում են, ուրեմն կճշտվեն։ Զոհերի վերաբերյալ թվերն են ճշտվում, անհետ կորածներինն էլ։ Պարոն Քոչարյան, ինչքան է առաջ եկել հակառակորդը, թշնամին ինչքան է առաջ եկել և հիմա որտեղ է տեղակայված։ Ուրեմն տեղակայման մասին էլ պաշտպանական գերատեսչությունը անպայման մանրամասն կդերակայի։ Խոսքը հրադադարի մասին։ Մի ճանապարհ տվեք։ Հով արմեն Գնացեք Ռոբերտ Քոչյանին հարցեր տվեք։ Դուրս եկա հիմա։ Դուրս։